Քրիստոսից առաջ 776 թվականին Արարատյան դաշտում Արգիշտի առաջինը կառուցում է նոր քաղաք, որն իր անունով է կոչվում՝ Արգիշտի Խինիլի։ Շուտով այս քաղաքը դառնում է Վանի թագավորության ամենանշանավոր քաղաքական, ռազմական ու տնտեսական կենտրոններից մեկը։ Արգիշտի Խինիլի քաղաքի փլատակները տեղակայված են ներկայիս Արմավիր քաղաքից 8 կիլոմետր հարավ-արևմուտք, Նոր Արմավիր և Արմավիր գյուղերի միջև։ Քաղաքը կառուցվել էր Արաքսի ձախ ափի միջին հոսանքում։ Այդ ժամանակներից ի վեր գետի հունը տեղափոխվել է դեպի հարավ և գտնվում է Արգիշտի Խինիլից մի քանի կիլոմետր հեռավորության վրա։ Արգիշտի Խինիլին հանդիսանում էր Ուրարտական թագավորության ամենամեծ և շքեղ քաղաքներից մեկը։ Արգիշտի Խինիլին իր հատակագծի կառուցվածքով բավականին նմանվում էր Ասորեստանի և Բաբելոնի նշանավոր քաղաքներին։ Արգիշտի Խինիլի քաղաքի վերաբերյալ բավական հարուստ տեղեկություններ են պարունակում ուրարտական արձանագրությունները։ Նաև Արգիշտի Խինիլին ուներ բավականին մեծ միջնաբերդ, իսկ քաղաքը շրջապատված էր պարսպով։ Քաղաքի շրջակայքում սփռված էին բրդատու այգիները, իսկ քաղաքում զարգանում էր տարբեր արհեստները։